Որ այս մեր փոքրիկ հեքիաթը ձեզ սովորեցրեց ինչ որ բան, սովորեցրեց, որ պետք է մաքուր պահել հայրենիքը, սիրել և պայքարել հայրենիքի, այն քաղաքի, այն տեղի համար, որտեղ դուք ապրում եք, մաքուր և գեղեցիկ պահպանել, որպեսզի ունենաք մաքուր և լավ հայրենիք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Հովանավորին, ԵԱՀԿ Երևանյան գրասենյակին և մեր տիկնիկավարներին, որ այս ցուրտ եղանակին ջերմ սենսերով եկանք մեր ձեզ մոտ, որպեսզի ձեր հետ զրուցենք հայրենիքի մաքրության շուրջ։ Շնորհակալություն ենք այդ դպրոցին հյուրասիրության համար, ընկալելու համար, շնորհակալություն բոլորին, ձեզ սուրճ։